հոսկիս վերնագիրն է վերստին ծնունդ այստեղ ամեն գտել աստծո շնորհքով աստծոր հույությամբ մկրտված եք ջրով եւ անկասկած այս թեման լսել եք գուզեմ մեկ ուրիշ տեսանք յունից մեկ ուրիշ կողմից նայենք այս թեման եւ ավելինք վերիշենք այս թեման եւ այսօր ի՞նչ կարիք եմ տեսել խոսելու դրա հետ կապված նորից կմտածենք աստված մեզ օրհնի զորացնի եթե քիշեք այս թեման խոսվում է Տեր Հիսուսի կողմից Հովանեսի ավետարան Երորդ գլուխ 1:21 համարներում ես կկարդամ հիմա 1:18 համարները Հովանեսի ավետարան երրորդ գլուխ 1:18 համարները կկարդամ Փարիսիցներից մի մարդ կար անունը Նիկոդեմոս հрьяների իշխան Սա գişերը Հիսուսի մոտ եկավ Եվ ասեց նրան. Ռաբի, գիտենք, որ Աստվածանից վարթապետ էս եկել, որովհետև ոչ ով չի կարող այդ նշանները անել, որ դու ես անում։ Եթե Աստված նրա հետ չլինի։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրան. Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը վերստին չի ծնվի, կարող չէ Աստծո արքայությունը տեսնել։ Նիկոդեմոսն նրան ասեց. Մարդ ինչպե՞ս կարող է ծնվել որ ծեր է։ Մի՞թե կարող է երկրորդ անգամ իր մոր արգանդը մտնել եւ ծնվել։ Հիսուսը պատասխանեց. Ճշմարիտ ասում եմ, ասում եմ քեզ, եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի, նա կարող չէ Աստծո արքայությունը մտնել։ Մարմնից ծնվածը մարմին է, եւ հոգուց ծնվածը հոգի է։ Մի զարմանար, որ ասեցիքes թե պետք է ձեզ վերստին ծնվել։ Կամին, որտեղ ուզում է փչում է, եւ նրա զայնը լսում ես, բայց չգիտես թե որտեղից է գալիս եւ որտեղ է գնում։ Իսպէս է ամեն հոգուց ծնվածը։ Նիկոդեմոսը պատասխանեց եւ ասեց նրան. Իտ ինչպես կարող է լինել։ Հիսուսը պատասխանեց. Դու ես Իսրայելի վարդապետը եւ այս չգիտես։ Ճշմարիտ ճշմարիտ ասում եմ քեզ, թե ինչ որ գիտենք, խոսում ենք եւ ինչ որ տեսանք, վկայում ենք, եւ մեր վկայությունը չեք ընդունում։ Եթե Երկնավոր բաներ ասեցի ձեզ եւ չեք հավատում ապա ինչպե՞ս կհավատակ եթե երկնավոր բաներ ասեմ եւ ոչով վերջի վերջելավ երկինք եթե ոչ երկնքից իchnողը մարդի որդին նա որ երկնքումն է եւ ինչպե՞ս Մովսեսը օծը բարձացրեց աստնապատում այնպես պետք է մարդի որդին բարձացվի Որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվավ։ Որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Որովհետև Աստված իր որդուն ճուղարկեց աշխարհ կոր աշխարհին դատե։ Իլ որ աշխարհը նրանով փրկվի, Նրան հավատացողը չի դատապարտվի, իսկ չհավատացողը արդեն դատապարտված է, որովհետև չհավատաց Աստոմիացին Որդու անունին։ Ուրեմն, երբ Նիկոդեմոսը եկավ ծիրոջ մոտ, նա եկավ ծիրոջը հսպես ասաց ճանաչելով այս դեսանքյունից որ նա այնպիսի նշաններ էր անում որ կարող էր անել միայն աստուծ ուղարկվածը դերը ամիջապես անցավ մի կարևոր թեմայի որ պետք է Նիկոդեմոսին եւ մեզ որ գրվեց այս կարևոր թեման Եթե մեկը վերստին չծնվի, կարող չէ Աստծո արքայությունը տեսնել։ Հիշեցնեմ, երբ որ Ադամը մեղանչեց, ոչ մեղանչելը Աստված ստեղծել էր նրան հողուփոշուց, մարմին, եւ նրա գտանցքի, ասում եը ընկած մեջ Կենթանության շունչ փչեց, մարտը շունչ ստացավ աստծուց, որը Սուրբ բնություններ, բնույթը, եւ մարտը եղավ կենթանի հոգի։ Երբ որ մարտը մեղանչեց, այդ շունչը ապականեց բնույթը ապականեց, իսկ հոգին հոգևորապես մեռավ չվերացավ, մեռած վիճակ եղավ։ Վերստին ծնունդ ստանալով, վերստին ծնվել, նորից ծնվել։ Մարդը ստանում է աստծո նոր շունչ, սուրբ բնություն։ Բայց հոգին, նոր հոգի չստանում, հոգին կենթանանում է։ Դրա համար ավետարանում հատվածներ կան, որ ասում է՝ դու Քրիստոսին հավ, հավատալով կենթանացակ, դա վերաբերվում է հոգուն, երբ ասում է՝ մերացեիք կենթանացակ։ Իսկ բնությանը ապականված բնույթ է դա, բնույթը դա չի մտնելու երկինք, ապականացում չի մտնելու երկինք նոր բնություն տվեց մարդուն սուրբ բնություն բայց ուշադրություն դարձրեք այս հատվածին եթե մեկը ջրից եւ հոգու չծնվի դրանից առաջ ասեց եթե մեկը վերստին չծնվի այսինքն ջրից եւ հոգու ծնվի վերստին կծնվի parzə vor խորհրդով ե խոսում Եթե վերցնենք միայն այս նախադասությունը, եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի, կሞլորվենք շատ շատ սխալ բացատրություններ կտանք։ Տերը ինչ որ խոսել է, կիսատ չի թողել։ Նա բացատրությունն էլ հետն է տվել։ Եթե լրացուցիչ համարներ մեջ չբերենք, ուշադրությամ քննենք տիրոջ ասած ամբողջ հատվածը որ կարդացինք տեքստը ինչ է ջրից ինչ է հոգու ծնվելը պատասխանները կտեսնենք բայց եթե միայն այս նախադասության վրա ցանրանանք ու առաջ չգնանք ինչպես հիմա շատ տարբեր բացատրություններ կան մեր շուրջը օրինակ բացատրություններ որ ասենեն պետ ջրով Ջրից ծնվելը դա ջրով մկրտությունն է։ Դա սխալ բացատրություն է։ Եվ մենք էլ այդ սխալը կանենք, եթե այդպես մտածենք առանց տեքստին նայելու։ Կամ ասում են հոգու ծնվելը սուր փոխով մկրտվելն է։ Ոչ, այստեղ դա նկատի չունի։ Բացատրում եմ ես ի՞նչ նկատի ունի։ Շարունակություն։ Վեցերորդ համարում Մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի է։ Մի զարմանավոր ասացի քեզ, պետք է ձեզ վերստին ծնվել, հոգուց ծնվել, վերստին ծնվել։ Նույն Հովանեսի ավետարանի առաջի գլխուի 12-13 համարներում այսպես է ասում. Բայց որոնք որ նրան ընդունեցին, իշխանություն տվավ նրանց աստծո որդիներ լինելու։ Նրանց որոնք նա անունին հավատում են, որոնք որ ոչ արյունից եւ ոչ մարմնի կամքից, եւ ոչ մարդու կամքից, այլ Աստվածանից ծնվեցան։ Նույն ավետարանում է խոսում։ Այս հոգուց ծնվելը դա աստծո գործն է, աստծուց ծնվել, նորից, ինչպես որ խոսեցինք, ասիմ, շունչ ստանալ, նոր բնություն։ Եվ այս ազդեցությամբ նաև կենթանանում է մարդու հոգին։ Եվ ուշադրություն դարձրեցիք, այստեղ ասում է աստծո worth-ի լինելու իշխանություն տրվել ցավ վերստին ծնվածին աստուծ գործնեություն ծնունդ եղավ նրա մեջ նոր բնություն ստացավ մարդը դรามար ասում է մարմնի ծնվածը մարմին է հոգու ծնվածը հոգի եթե լրացուցիչ համարել չբերի այս համարն արդեն պատասխանում է հոգու ծնված ի՞նչ նկատի ունի Եվ եթарքիր մի կարծես թե մի օրինակ է ելերուն որ մարդ ուշադրություն չդարձնի, կասի այսինչ միտք ունի այս օրինակը, արդյոք այս տեքստին համապատասխանում է, ոքամին որտեղից ուզում է փչում է եւ նրա ձայնը լսում ես, բայց չգիտես թե որտեղից է գալիս եւ որտեղ է գնում, այնպես է ամեն հոգու ծնվածը։ Իրոք մարդը որ չի մանում ոքամին Որ մետրից սկսեց շարժվել, սկիզբ առնել։ Փոթորիկներ տեսնում ենք կա, բայց որտեղ վերջացավ, բայց նրա ազդեցությունը կա։ Այսպես է վերստին ծնվածը, եթե մարդ մտածի, ես որ օրը, որ վարքյանի մեջ եմ վերստին ծնվել։ Դա չես կարողանա տեսնել։ Աստված որ պահին ինչպես է գործել քո մեջ քո հետ։ Բայց Կամին տեսում ես կա։ Վերստին ծնված դինելու փաստը Yerevan-ը ինչպես xaml ազդեցությունը մարտը փոխվում է։ Ձգտումները փոխվում են։ Շարժարիտները փոխվում է։ Այն հին բնույթը, որի ձգտումները չար էին, կրվարար, հպարտ, ագա, ցանկասեր Մարմնի կամքին գերի տեսնում ես փոխվել է այս մարդը այդ ģերությունից չար ցանկություններից ոչ միայն ազատվել է մի հրաշք կա նրա մեջ արթարության ձգտում սրբության ձգտում մարդ լինի ողորմած անշահախնդիր ձերք մեգնող փառք չբندرող Վերestին ծնունդը աստող գործն է, սա հրաշք գործ է։ Հրաշք գործ, որին մենք արժանացել ենք։ Սակայն ինչ հիմքով։ Ինչու է Աստված այդ գործն արել։ Այ հիմա անդրադառնանք այս ջրից ծնվածը, ասում եմ ջրից եւ հոգուց եթե չծնվենք, չծ շառնակությունում պատում է Քրիստոսի չարչարվելու մասին խոսում եք չարչարվելու մասին Քրիստոսի։ Պաստորեն սա է նշանակում, որ ջուրը այն թեման է, որ Քրիստոսի չարչարանքների մասին է պատմվում։ Ովոր ջուրը խմում, առանց ջուր խմելու չի կարող ապրել։ Ովոր այս թեման է ընդունում եւ հավատում, հոգին է ապրում։ Եվ այդ թեման խոսում է Տերը 14 համարից եմ կարդում Ինչպես Մովսեսը ոցը բարձացրեց անապատում այնպես պետք է մարտի որդին բարձացվի Մովսեսը <coughs> մի փայտի վրա բղինձից ծ <li>ձուլված ոց ամրացրեց եւ բարձացրեց անապատում եւ որ տրդնջացին տiroջ դեմ առնապատում ոցեր կային բայց մի պաշտպանություն էլ կար որ չեն մտելում ժողովրդին եւ որ տրտընջացին մեղանչեցին այդ ոցերը մտան ժողովրդի մեջ եւ սկսեցին հայտել ասինքա ոցի գծածը միայն գազաններից տարբերվում է նրանով նրա կծելու հետ նաեւ թույն է մարդու մեջ անցնում հիմա ցած նման է նրան, չէ՞ որ սատանայի դրդմամբ մարդը մեղանչեց եւ ապականվեց նրա սուրբ բնույթը։ Օձերը հայթում են ᱡողովրդին, եւ Մովսես այսպես ասել. սա է ձեզ, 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 ձեր ձեր բրկությունը, Աստված այսպես է ասել. ով որ հայթվի օծից եւ դառնա եւ նահի փայտից կապված այդ պղնձե օծին, չի մեռնի։ Թույնը Մարմնի մեջ կկործնի սփանելու ուժը։ Չի մեռնի։ Այսպես մարդիworth-ին պիտի բարձրանա, որ ամեն նրան հավատացողը չկործի, այլ հավիտենական կյանք ունենա։ Եվ Պաստորեն երկինք պիտի մտնի Հիսուսին հավատացողը։ Եթե մեկը վերestին չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել։ Բայց Հիսուսին հավատաց եւ փրկվեց, այսինքն՝ պիտի մտնի Աստծո արքայություն, որովհետեւ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվավ, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա կորչի կորچողների համար եղավ փրկություն Հիսուս Քրիստոսը նաև նրան հավատալով այսպես ասած արդար աստված այն որ ուզում էր մեզ համար անել իրավունք ստացավ անելու վերստին ծնունդ տվեց հավատացողը Հիսուսին կարծես դուրս բացի աստծո առաջ աստված գործի մարդու մեջ վերստին ծնունդ սուր բնություն ստացավ մարթը այս մարթը աստծո որդի է այս մարթը չի կորչի ինչև այդ օժնությունը ստանալը յենթակա է կորչելու ամեն դიროջ մտեցողը որ անկեղծ գալիս է աստծուն տեսնում է իր մեղքերը ասենք 17 համարում Ինչ ասում Շարունակեմ 17-18 համարները, որովհետև Աստված իր ворթուն չուղարկեց աշխարհը, որ աշխարհին դատե, այլ որ աշխարհը նրանով փրկվի։ Նրան հավատացողը չի դատապարտվի, իսկ չհավատացողը արդեն դատապարտված է, որովհետև չհավատաց Աստծո մեացին ворթու անունին։ Իր արարքները իրեն դատապարտելու են, նա արդեն դատապարտելի է։ Եթե չհավատա ողորթուն, դա տապարտելի է ինքը։ Աստղի տանկում էլ է տանջվում, ինքն իր սխալների ողքերի зерքը։ Հաջորդ կյանքում հավիտենության մեջ էլ տանջանքի վայր պիտի գնա ոչជា Աստուածարկայություն։ Բայց Հիսուսին հավատալով՝ չի գնա։ Աստված օրհնի բոլորիս, ժողովուրդ ջան։ Տերը պահապան։ Գոյություն ուն տանք ծiroչը այս մեծ հրաշքի համար, որ կատարվել է մեզ համար։ Մうղակի հավատացել ենք Հիսուս Քրիստոսին եւ արժանացել ենք այս փառավոր գործին, որ վերստին ծնունդ են կստացել։ Աստծո բնությունն են կստացել։ Սա մեծ հրաշք է, մեծ օրհնություն։ Աստծո worth-ի լինելու իշխանություն են կստացել։ Ոչ թե Խորդ ворտիներ ենք այլ աստծու ծնված։ Փարք աստուն։ Փարաբանենք նրան այս աղօթքում, աղօթենք։ աղոտ